Հնազանդես այս պարոնին, որ ամուսին պետք է դառնան։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են 3 օգոստոսի 8-ին երկիչ Էրիկի և Սվետլանայի հարսանիքներ, զույգը նախ պսակադրվել էր, ապա ռեստորաններից մեկում շարունակել խնջույքը։ Ինչպես եւ սպասելի էր, հարսանիքին ներկային շոու-բիզնեսի մի շարք ներկայացուցիչներ, սակայն բացակայում էր Անահիտ Սիմոնյանը, ով նույնպես մտերիմ էր Էրիկի հետ։ Նշենք, որ այս փուլում երգչուհի դիզայները Երևանում է գտնվում։ Նա իր Instagram-յան էջում հրապարակումներ է արել, նշելով, որ հոգեպես նորապսակների հետ է։ Ըստ լուրերի, Անահիտը պարզապես չէր ցանկացել ներկա լինել մի առիթի, որին ներկային Հայկոյի մտերիմ ընկերներից շատերը, այդ թվում նաև եղբայրը։ Այս մասին գրում է starnews.am-ը։ Իդեպ, Էրիկը և Սվետլանան իրենց հարսանեկան առաջին պարը նախընտրել էին պարել Հայկոյի երգի ներքո։ Էրիկը և Հայկոն մտերիմ ընկերներ էին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։